Yandex Taxi ծառայության վարորդներն այսօր բողոքի ակցիային իրականացրել։ Պարզվում է, ընկերությունը 2.4%-ով բարձրացրել է ծառայության միջնորդավճարը։ Ահա, մենք գիրակ հարստանում ենք։ Նստում եք տաքսի, օրինակ հիմա դուք որ նստում եք տաքսի։ Նստել եք սկի։ Այո։ Այո։ Մի անգամ ինչքան գումար եք դրում։ Բավականին բարձր են սակա գնել։ Բավականին բարձր, ճիշտ է, այո։ Իսկ այս բավականին բարձրը բոլորը գին մենք ենք կանգացրել, դա մեկ ուպելյուս դրան մեզ դարձրել 20% ավելացրել, հասկանում եք, ոնց է։ 1000 դրամի մենք 200 դրամ փող ենք տալիս։ Պատկերացրու՞մ եք։ Մենք դրա դեմ ենք, բանանտուղի չստի սակա գները։ Դա բարձր է։ Արմլուրը տեղեկացավ, որ երեք վարորդները հանդիպել են ընկերության տնորենի հետ։ Եթե առաջ ասենք 900 դրամ էր ասենք մինիմալը, հիմա դարձել է 800։ Այսինքն գինը իջացել է 100 դրամ, 100 դրամ ասենք գինը իջացել է, բայց ասենք ինքը վերել է բալասը պահել է ուղևորի համար այնպես, որ ասենք ուղևորը չզգա ասենք այդ թանգացումը, այլ ասենք զգա ասենք ավելի շատ վարորդ ասենք այդ թանգացումը, որտեղ սկսել ենք ավելի շատ ֆոկուս տալ։ Ի դեպ, վարորդներն Արմլուրի հետ զրույցում բարձրաձայնեցին մեկ այլ խնդրի մասին։ Մեր գումարները կանխիկացնելու, ասենք, եղանակը լրիվ սարքել են անկանխիկ, այսինքն չէր Իդրամ հավելվածի, ասենք, միջոցով, որի ժամանակ անկանխիկ պատվերների 18.4%-ից մի հատ էլ 1%-ը ավելանում, այսինքն դառնում է 19.4%։ Սակայն ծառայության միջնորդավճարի փոփոխություն ընկերությունը չի նախատեսում իրականացնել։ Ավելին, Արմլուրի հետ զրույցում Yandex Taxi տարածաշրջանային տնորեն Ավետիս Գասպարյանը հայտնեց, որ ծառայության միջնորդավճարի բարձրացում տեղի է ունենում 2 կամ 3 տարին մեկ։ Մենք պարբերաբար 2 տարին մեկ կամ 3 տարին մեկ այդ միջնորդավճարը բարձրացնում ենք, որպեսզի կարողանանք ապահովել ծառայության որակյալ աշխատանքը։ Սա հետական այսպես ասած բարձրացումն է 2.4%-ով, որը մի պատա ավելվածի լիարժեք աշխատանքին նոր ծառայությունների ավելացմանը։ Ի դեպ, տեղեկացնենք, որ վարորդները մտադիր են շարունակել իրենց բողոքի ակցիան այնքան ժամանակ, մինչև միջնորդավճարը նվազեցվի։ Երեք վարորդները եկել են, իրենց մտահոգությունը հայտնել են, նրանք դեմ են միջնորդավճարի բարձրացմանը, բայց ես ուզում եմ հավելել, որ քանի որ մենք ուղիղ չենք աշխատում վարորդների հետ, քանի որ նրանք չեն համարվում մեր վարորդները, այսպես ասած, հաճախորդավոր, նրանք հնարավորություն ունեն աշխատելու բազմաթիվ այն հավելվածների հետ, այնպես որ սա ընկերության գնային քաղաքականությունն է, ռազմավարությունն է, որը տեղի ունենում 2-3 տարի մեկ։ Զրույցի ավարտին որպես փոփանկ ընկերության տնորենը նկատեց, որ բոլոր այն երկրներում, որտեղ գործում է Yandex ծառայություն, Հայաստանը համարվում է ամենացածր միջնորդավճարով երկիրը։ Սյունե Համբարձումյան, Արմլուր, լրատվական։